Artur, tăneții n-am o zălem, ori erau amar tunățați tăneni. Tunățați arăni. Ia să-l im gânum nerov că basta acțem dran. Ia să-l am ierecha în hostațel, vor gânam hete tunați ară zartarăm. E pe hostațel, hangar ciușanac. Ce ce spartă gânuci? Ierecu am pet că gânam. A, ahcicat tunați are amar. Մենք որոշմանը կընտրենք։ Չպետք չի Սպարտակ Գյուլովիչ, երեք արդեն գնումներ կատարել ենք։ Դե ես էլ մի բան հիմա կվերցնեմ ու դու կտաս աղջկատ ու կասես պապիկն ա ուղարկել իրեն։ Եղավ։ Շնորհակալություն, շատ ուրախանում։ Ենքան երեցիկ խաղալիքներ կան, որ շվարել եմ, Արթուր, չեմ կարում կողմնորոշեմ, թե ինչ վերցնեմ, ինձ որ մնա բոլորը կարում եմ։ Հա, Արթուր, Յունին կեզ չի անհանգստացնում տղայի հարցով։ Ինչ տղա։ Անժելի տղայի։ Ներիր, Արթուր, բայց հասկանում ես պահեր են լինում, որ ես ինձ իրավունք չեմ վերապահում նրան թոր կոչել։ Չէ, Յուրի Սպարտակիչը ինձ վաղուց չի հարցրել տղայի մասին։ Լավ է, լավ, լավ է, անկեղծ ասած, ես չէի ցանկանա, որ Յուրին գտնի տղային։ Ինչի՞։ Որ վերջնականապես հարթվեն իր և իր Սպարտակի հարաբերությունները։ Ուզում եմ հանգիստ լինել, չվախենալ, որ հանկարծ տղային գտնելուց հետո Սպարտակը հեռանա հորից ու հրաժարվի Պալեան ազգանունից։ Այնքան մոտ է, որ չբացահայտվելու փաստը փոքրանում է։ Ճակատագրի հեգնանքով հենց այն մեկը կարող է լինել ձեր թոռը, ով այժմ Սպարտակի հետ հայտնվել է ճաղերի ետևում։ Ովշեմ սենց ենք անում, երեխեք ջան, ես հիմա լավագույն տարբերակն եմ մտածում Ֆրիկիս ազատելու, իսկ ձեզ խնդրում եմ ընդամենը մի բան. Հավատալ ու վստահել ինձ։ Մա, երբ գանք, որ նորություն իմանանք։ Ոնց, հիմա ինչ գնում եք։ Մենանք ինչ անենք։ Անցեք ձեր գործին արա։ Կարող է ասեք, որ արդեն աշխատանքից եք դուրս եկել։ Դե, հա, ես արդեն նոր աշխատանք եմ գտել։ Ո, Ֆրիկիս ադվակատն ա, լմի ռոպե, կարող ա լույում։ Հալո։ Արա, այ անասուն, արա, դու դե խոտ ես ուտում բա։ Որ այդքան վատա Ֆրիկա, արա, ոնց եք մծրել խուց այդ դեպիլներ, արա, հենց հիմա անում ես ամեն ինչ, որ երեխուն տեղափոխեն հիվանդանոց, կամ ես գալիս եմ ու իմ ձեռներով քեզ խեղդում եմ։ Ինչ ա եղել աղբորս։ Հատացել ա, պապասա, մենք էլ իմանանք, ինչ ա եղել Ֆրիկի։ Ես էլ էստեղ կախեմ, հա, ոճերս։ Որ պրսիրուն ա զարդարում, հա, արևս, ինչ, արի,
Արից մոտ, արի տատիկի մոտ, կյոնքս, քեզ համար ենք անում. Ահ, ջոն, ասում եմ, որ որակույրը շատ սիրուն է զարդարում, իսկ տատիկը խանգարում է. Հենց այդպես էլ ասաց? Հենց այդպես էլ ասաց, չէ, Բալես? Տեսնենք վերջում ինչ աստացվելու։ Տես, Բալես, դես ինչ սիրուն է։ Էմիլի ջան, որքան հաճելի է, որ քեզ ուրախ եմ տեսնում։ Պապի առավոտվա ասացները ազդեցություն ունեցան։ Ու հետո էլ Սպոյի հետ խոսեցի ու շատ ուրախացա։ Այնքան կուզեի Սպարտակիս հետ խոսել։ Մամ, իրա մոտ իրա համարն է, ինչի՞ չես զանգում։ Լավ է, Յուրան, այդ մի բան երեխուս համար արել է։ Չէ, արևոյս, նայտիս։ Ու դրեցի հեռախոսս, զանգեմ Սպոյի հետ խոսի։ Չէ, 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 պետք չի։ Ինչի՞, մամ։ Դե որովհետև, Էմիլի ջան, ես հուզվելու եմ, տրամադրությունը փչացնելու եմ երեխուս։ Քեզ ինչ ա թվում, ինքը ինչի՞ չի զանգում ինձ։ Ինքն էլ նույն վախն ունի։ Հա, լավ, լավ, Բալես, լավ, սպասիր։ Չեմ ուզում էլ ավելի փչացնեմ տրամադրությունը, Սպարտակիս։ Ջան, նայ։ Այս ոնց որ մեր տրամադրությունը ընկավ, հա։ Լավ, վերջ, վերջ։ Ահա, արա ես էլ այստեղ կախի, Բալես։ Ահա, ջան։ Արդեն փորձարկումների անցել։ Ալո։ Անենցա, որ առանց հեռախոսի Յուլա կգնայի, բայց մերսի, որ ուղարկել ես։ Գոնացել չի, որ քեզ համար խիստ անհանգստանալով եմ ուղարկել։ Սպասի, սպասի, ես կշարունակեմ։ Ուղարկել ես, որ պապին ու մաման իրենց հանգիստ կա, չէ՞, պապաշան։ Այ փառքդ շատ տեր Աստված։ Ուղեղդ անդառնալի կորուստներ չի գրել բնակավայրիդ փոփոխությունից։ Պապա ջան, եթե իմանամ ջեպկիրն ու իր այդ բոմբ սանիկն էլ են տեղահանարվել, աքսորվել ինձ հարևան, ուրեմն ահագին ինձ լավ կզգամ, նույնիսկ բնակավայրիցս չեմ բողոքի։ Ասեմ իմանա, սանիկը արդեն քեզ հարևան է, իսկ ջեպկիրը հլը ազատություն է վայելում։ Ջեպկիրը սաղ կյանքը վայելելու է իր ազատությունը։ Ինք այնքան ազատության մեջ մնալու, մինչև քեզ ղրկեն թոշակի կամ էլ ես ելեմ դրան սպանեմ։ Ախմախ, ես շատ լավ գիտեմ ինչ եմ անում։ Լսի, դու որ պարապուրտի ես ենթարկված, ինձ էլ գործից մի կտրի։ Տղեն, Բերտը նստած հեռախոսը անջատում է վրա, նորը սարը։ Ալո, համիացրու։ Ողջույն, լավ եմ դու, ոչինչ, գործերն էլ լավ, ինչ արեցիք։ Դե չէ հասկացանք, դա հիվանդը թող մերն ինձ ինչ, այդ որ մի հատ պրշտաց, ուրեմ են պտի մի անգամից հիվանդանոս տանեն, դա դոց սատկի։ Ջեպկիրի սանիկն է, ոնց կլնի, պտի բժիշկների հսկողության տակ լինի, որ չէ սատկի, իսկ իմ տղեն պտի փակված մնա։ Ես անտերու դուս թողեք ես տակ-տակ վերեմ ընգյարը։ Դա ասա դրա հերը չը բզբզա մի բան չը հորինի, աղջկան չը վեգալի պախնի, տանի պահի մի դե, չը մոտ տանոյն էլ տանի տեր հայրության պսակի հետը։ Այն չս խոսում ես սպոր, քեզնից էլ լավ չը մոարա, դու լնայի ուրես իսկ տանուն ուրա, իրա համար ազատության մեջ պրտրում արա։ Իսկ դու դնստե օդում ճանջես, որսում, որ բռնես քեզ ինգեր սարքես։ Հենում է ճանջը չկարես, ցրտին ինչ ճանջ արա։ Դե ոնց որ ասում էի, մամ ջան, պապային բան չի եղել, այսինքն նենց բան չի եղել, էլի որը որ դու էիր պատկերացնում։ Այսինքն իմ պատկերացրածից վատ չի, բայց վատ է, հա՞։ Դե ոնց ասեմ, մամ ջան, ֆրիկն է վատացել, մեկուսարանից տեղափոխել են հիվանդանոց,
Դե պարզա, որ պապան էլ իրան դրանից վատ ազգում, ու ոչ մենակ ինքը։ Միշո ասա, որ հիվանդանոցում է, գալիս եմ։ Չէ, մամ ջան, քո էստեղ գալը հիմաց չունի։ Այս սրանից է ես վախենում։ Առանց լավանալու տարեկցել են ցուրտ ու խոնավ խուցը։ Բայց ինձ էլ պետք է լիներ, էլի։ Գիտես կա, որ ինչ ասաց։ Ասաց, որ Բալայանի մատն էլ ա խառը սրա մեջ։ Այդ Բալայանները լրիվ ուրիշ թեմա են։ Ես դրանց ստիպել եմ սաղ արածների համար պատասխան տալ։ Դրանք իզուր են մեզ թերագնահատում։ Կարո՞ղ է դու էլ ես ուզում ունենես պորցանքի մեջ։ Ու իրանք իրանց լիարժեք հաղթանակը տոնեն, դու էլ փակվես ու վերջ։ Ու այդ 70 պեսեն էլ համարի, որ իր առաքելությունը հասել է նպատակի։ Երազում եմ Բալայան Սպարտակի հետ հանդիպման մասին։ Գնա նույն կամերա հետ նստի։ Ինչ դրա դու զգալու առնվազն օրերի կամ շաբաթների խնդիր է, էլի։ Արա թքած դրա վրա, ես իմ ֆրիկի մասին եմ մտածում։ Հիմա իր ազատությունը այդքան էլ կարևոր չի, կարևոր էլ շուտ լավանա, որ կյանքին վտանգ չսպառնա։ Յանի ինչի մենք չէ, քավորը պետք է առաջինը մտներ ֆրիկի մոտ։ Արա թող մտնի, թող մենակ օգնի։ Աչնած ինքը գցելա ֆրիկին սրա մեջ, ինքն է թող անի, ճիշտ է դա։ Կավորը երկար էլ մնաց ֆրիկի մոտ։ Իսկ բաբին գիտի ֆրիկի պահով, ասել եք։ Չենք ասել, որ պետք է չի, որ իմանա։ Բա հիմա ինքը ուր է տուն, նա։ Չէ, գործի է գնացել։ Հա, ուղղակի ուզում է իր հետ հանդիպեի, ասի ինձ բան չասեմ, որ հետո ձեր ասածի հետ չհամապատասխանի։ Դու մեր պահով հանգիստ եղի, մենք իրան կզանգենք, ինչ որ պետքա, ինչ որ հարմար կգտնենք, տենց էլ կասենք։ Տանուն փոխվել է, ու մետ ոնց ուզում խոսում է, բոլորի մի արդության վրա են շարում, կարողը ճիշտն էլ է դա։ Իա, ես խանդում ա տանոն։ Ֆրիկ ջան, Բալես, այս ժամանակ ինձ Աստված ա տալիս։ Եթե ես ընթացքում հասկանամ, որ չեմ կարողանալու քեզ բանդից ազատել, Քավոր, ուրեմն քեզ կփախցնեմ հենց հիվանդանոցից։ Քավոր, մի արա տես բան, որ այդ մեղք մի վերցրա, հանցանք մի վերցրա, դու ազատության մեջ պիտի լինես, որ երեխեքի գլխին ելնես, ես որ առողջանամ, այդ մի քանի տարին ջհանդամ լինի կնստեմ։ Մյուս անգամ նման բան չասես, առաջին հերթին ես ինքս ինձ չեմ ների, եթե դու նստես։ Այ ապրեք, նոր տարվա շունչ արդեն զգալի է։ Հավանում ես, պապի։ Հավանում եմ, բառը չի։ Հիանալի է, հիանալի։ Ես ու մաման յուրիի ցուցումներով ենք զարդարել։ Օ, ապրեք, ապրեք, ապրեք։ Պապուր էիր գնացել։ Մի քանի սիրուն խաղալիքներ եմ գնել, հուսով եմ ես տոնածառի վրա իրենց տեղը կգտնեն։ Ապա մի տեսնենք, տեսնենք։ Դու ու պապիկ այդ խաղալիքները միասին եք կախելու։ Ցերես։ Լավ։ Հա։ Պետ վագողների, որ հիմա ինչի հրավիրել։ Երևի նրան են նոտարին են կբերի։ Բարև։ Բարև։ Պապան եկելա տոնածառ զարդարենք։ Ես լավ հիշում եմ, երեքանից է տեսած։ Կմիանաս մեզ։ Գործ եմ անում, մի փոքր ուշ, լավ։ Բալես, ես ու դու կսկսենք, մինչև մաման գործը վերջացնի, դու գա մեր մոտ, լավ։ Մամա, լագացու։ Լավ ես։ Համարում, սենց նախատոնական։ Կարող է նեղվում ես, որ ես գալի գնում եմ։
բացարձակ։ Ես ուրախ կլինեմ, որ անկեղծ լինի պատասխանդ։ Օպա։ Ես մենք արդին գործ ունենք, հա՞։ Ունումա գլուխ արենք ես կանից։ Շատ ա։ Ամեն դեպս քիչ էլ չի։ Հիմա պետք է հասկանանք, որը որից հետո ենք կախելու։ Սաստ է։ Տր, վեր, վեր ավելի բարձրացնենք, հա՞, վեր, բռնի, քո մատերը փոճուրա, ստերից բռնի, ահա, բալես, վեր, ահա, լավ, այն, ահա, սիրուն։ Շնորհակալություն հյուրասիրության համար։ Կարող ես նյանալ մեզ, կամ կարող ես մնալ քննադատի դերում, ու ասես լավ թե վատ։ Ավելին ես օգնողի դերում լինեմ, դա։ Դե դուք զարդարեք, ես հեռվից տեսնեմ։ Չեն շիապեր, ես իրա որոշումը պետք ալնի։ Դու իմ դավաժան աղպերն ես տանում։ Իս դու իմ աղպերն ես ամեն պարագայում։ Առանց ձեզ ես ոչ ինչ եմ։ Այդ տանու ինքը գիշ, ես ու դու երկու ինչ գործ ունենք հիվանդի վրա։ Տանու, մեր եկել ես որ մնաս, թե եկել ես նորից գնաս։ Լավ լեզ ուտ բացվել, ա։ Աղպե, որ իմանամ դու բաբի ու վիտուսի գլխին ես, իմամար հանգիստ խղճով կնստեմ էնի, թո գողական էլ կետան, որ պետք ենի, թո սատից եմ ասում, էլ մի էլ, խոսում եմ էլի թեթև տարեք։ Ապեր, քավորին օր ու արև չենք տա, մինչև քեզ չազատի։ Իսկ ես չեմ ուզում, որ դուք էդ մարդու դեմ լարվեք, լսում ես վիտուս, պետի հատկապես քեզ ավերաբերվում տանու, որովհետև դու էլի ես տես բաներ թույլ տվել քեզ։ Ֆրիկ, իզուր ես տանոյի գլխին քարոզներ կարդում։ Իմ աչքերն էլ արդեն բացվե, ու քա որ իրան ճիշտ չի պայ մեր հանդեպ, մասնավորապես քո։ Որ մի բան էլ ասում ենք, գոռում ա վրեքներս։ Ասում ա Ֆրիկի իմ տղեն ա, ես իր համար ամեն ինչ կանեմ, բայց պարզում ա, որ իր ասածները արածներին չեն համընկնում։ Կարող ա քա որին շատ ենք մեծարում, կարող ա քավորը այդքան էլ մեր պատկերացրած մարդը չի։ Ես քո աչքերն էլ արդեն բացվե, թող վերջացնեմ, հա Վիտուս, դե ճիշտ ա, քավորը այն կատարելությունը չի, մարդկանց իդեալը չի, այս դե ամեն դեպքում ինքը այն առաջին մարդն ա եղել, որ մեր ծանր օրերին մեզ ձեռք ա մեկնել ու օգնություն առաջարկել,
Ու կներես, որ էլի պիտի ասեմ տանո, կարևորը որ քո կյանքն է փրկել, ու մենակ դրա համար դու պետք է ներես նրան։ Նույնիսկ պարտավոր ենք ներել։ Դու էլ ես Թարսոսի տակ։ Մեկ մի բան ես ասում, մեկ ուրիշ բան։ Ներելը կներենք, հա։ Բայց կդադարենք աստվածացնել, սրբացնել Քավորին։ Ընդհանրապես, սրանից հետո ով ինչ ուզում է մեր համար անի, ոչ մեկին չենք սրբացնելու, որովհետև կյանքը ցույց է տալիս, որ ում սրբացնում ես, ում աստվածացնում ես, հետը նենց է վերաբերվում, նենց է մի հատ հետևից խփում, որ չես կարում հասկանաս, թե ինչ կատարվեց։ Դանո, ես վստահում եմ Քավորին, ու վստահ եմ, որ ինքը ինձ կհանի այնտեղից։ Ու ավելի կարագան այդ պրոցեսը, երբ որ իմանա խի եմ ուզում շուտ ընդեղից ելնեմ։ Ու ասեմ դուք էլ իմացեք, հելելուս առաջի օրը գտելու եմ այդ Քավորի փեսում, ու նենց շան ծեստան, որ միանգամից փոսը փորեն հենց այդ էլ չբերեն հիվանդանոց, հասկացար։ Փորիկս էլ ա խեղճացել, ձեն չի հանում, բայց զգացվում է, որ հավատը կորցրել ա երեխան, թե ներկուսն էլ ուղեղը կրծեն, ինձ բաբշե չի հավատը։ Դե կարգին բանի համար ես զանգել, ասա, թե չէ ոնց զանգել ես նացել անջատի, դե վե։ Արա, է, Վալոդ, կամ խոսա, կամ անջատի, ինչ է արարա։ Շեֆ ջան, մտածում եմ, չեմ կողնորոշում, մեն ինչ-որ քեզ պտի ասեմ, կամ որ լավ նորություն ա, թե վատ։ Դու որ մտածես մինչև նոր տարի կմտածես, դավայ, միանգամից ասա տենա ինչ ես ասում։ Բալայանների Արտուրն էր եկել Զավենի մոտ, շեֆ։ Տակ, եկավ, հա։ Ես տենց էլ գիտեի, բայց որ այսքան շուտ չէի սպասում։ Շեֆ ջան, ճիշտ արիր, որ ինձ թողիր, ես որ չնե էտի տուն էր մտնելու։ Արա, լսի, հաստատ ներս չես թողել։ Շեֆ ջան, կարողա քեզ խափում եմ։ Բա ինչ բացատրություն տվես դա, ինչի համար էր եկել Զավենի մոտ։ Իրան դրել է դեբիլի տեղ, պնդաճակատի պես առաջ էր գնում, ես չկարացի դեմն առնեմ, Շեֆ ջան, վերջը զենքը հանի դրի գլխին։ Վատա։ Ինչն ա վատ, Շեֆ, դի զենքը չհանեի, թողեի տուն մտներ։ Արա, դեբիլ, վատա, որ Բալայանները եկել են, ուզում են նորից այդ յաթրջու պոչից կպնել, այդ դա շատ վատա։ Հիմա լսի ինչ ես անում, այդ յաթրջու բուշկորը չո ռադ ես անում տեղից, ես գալիս եմ Զավենի մոտ, ինձ մոտ ընդունելություն նախապատրաստի։ Լավ։ Իբր զանգեցին, ինչ ասեցին, բայց ես չհասկացա կոնկրետ ֆրիկի համար ինչ են պարզել։ Առավոտ ինչ տրամադրությամբ գնացին Քավորի մոտ, զանգել ինձ ինչ էին ասում։ Սարևտուրը, ումա պետք ես նոր տարին, թե մեզ ընտանիքա մնացել, որ նոր տարի էլ նշենք, ինչ սրտով պիտի սեղան նստենք։ Գրեթե մի տարի շարունակ ինձ բթացրած ապրել եմ, չցանկանալով գիտակցել, որ Մաքսս չկա, բայց տարեմուտի գիշերն ինձ խաբել չեմ կարող, Մաքսս չկա և ես դրա հետ ստիպված եմ հաշվի նստել։ Իսկ այ Էմիլիցս հեռու լինել չեմ պատրաստում, որովհետև ամեն ինչ դեռ կորած չի, ես պիտի փորձեմ փրկել ընտանիքս։ Հիմա էլ հոգիտի, որ Սպարտակը տանը չի,
Ինչի ա եկել։ Բավական ա, ես դրան մեկ անգամ տեսնեմ, որպեսզի ինձ կորցնեմ։ Անհամբեր վերադարձիդ եմ սպասում, Սպո։ Չեմ հանձնվելու, պահելու եմ ինքան մինչև պատասխանես։ Ալո։ Էմուլ ջան, հեռախոսը չդնես, խոսա էլի մամայի հետ։ Մամ, ինչ ես ուզում, էլի փորձելու ես պապայի բոլոր արածները արդարացնել։ Պետք չի, ես քեզ էլ գիտեմ, իրեն էլ գիտեմ։ Բալես, մենակ սիրտս պայթում ա, էլ չեմ դիմանում, Բալես, ես հո քար չեմ։ Մամ, իսկ ես ինչ անեմ, ես եմ քարից։ Ձագուկ, հգաս տեսնեմ քեզ, Բալես։ Չեմ, մամ, ես մեր տուն, ավելի շուտ ձեր տուն ոտք չեմ դնի հաստատ։ Չէ, տունը չէ, սրճարանում, կուզես սրճարանում, որ ուզես, իրար հետ մենակ կլինենք, կհասկանանք իրար, կկարողանանք իրար հասկանալ, Բալես։ Էմուլ դե ասա, որ կգաս, ասա, որ մամայի դժվարին պահին մենակ չես թողնի։ Ընտանու էլի գալու ես կաղորի մոտ աշխատես։ Հա, ես էլ եմ աշխատելու, դու էլ ես աշխատելու, ու դուրս ենք գալու մերս վախեցած երախտապարտ ու վեշնի շնորակալ վիճակներից։ Հրբա ֆրիկ, դե էլ ֆրիկի էի մասին չես մտածում։ Ֆրիկի հետ կատարվածից հետո վերջնականապես ես համոզվեցի, որ ոչ մեկի հետ չես կարա 100% անկեղծ լինես, ոչ մեկին չպտի նվիրվես մինչև վերջ, որտեղ ոչ մեկ քո չափ անկեղծ չի, բոլորը կեղծ են, շահամոլ են, դրա համար պետք է բոլորին օգտագործես ու անցնես վրներով։ Ես քավորի վրա ասեցիր։ Քավորի օրինակով մենք պիտի մեր վերաբերմունքը կյանքի հանդեպ փոխենք։ Այսօր սաղեր շահով են առաջնորդվում, ուրեմն մենք էլ պետք է մարդկանց շահագործենք։ Ուզում ես ասես հաշվենը կլինենք ու դաժի քավորի հետ։ Քավորի ու բոլորի։ Այսօր ինչ որ մեկը քեզնից կախվածություն ունի, ընկերդ ա, շահ ունի, ընկերդ ա, նստում են սեղանի շուրջ, քեզ գովերգում են, սազառած հետևիցդ վազում են, մի խոսքով մենք էլ պետք է նենց անենք, որ մեր հետևից վազեն, ոչ թե անընդհատ մենք լինենք խնդրողի ու վազողի դերում, մենք պետք է նենց անենք, որ մեզնից կախվեն։ Ֆրիկը, ֆրիկին հանել կտանք, այդ հաստատ, բայց մինչև հանելը ես այդ բալայանների անասունի վրա ոնց որ պետքնա կքայլեմ։ Արաղ չառաջարկես, չեմ խմում, վերջին անգամ այդ յաթրջին, որ հյուրասիրեցիր, մինչև հիմա ստամոքսս վառում ա։ Ինչ, Զավեն ջան, հը, արա կարող ասեն սոված եք պահում։ Չէ շեֆ ջան, ի՞նչ սոված, գելի ախորժակունի խոզի ստամոքս, անենց ուտել ուտում էլ դուսուս, որ գիշերը չքնի, հա էլ կուտի շեֆ ջան, սենց որ գնես, քո բյուջեն ճեղքված կտարու։ Արա լավ սուս մնա, մարդ քեզ հարց ա տալի, գնում ա կրակը։ Հրեշ, ես ամբողջ ժամանակ ինձ հետ խաղացել ես, ամբողջ ճշմարտություն նիմացել ես, թորանս ձեռքի տակ առած, պահել ես ու ինձ վրա ծիծաղել ես։ Զավեն, արա սա աչքերը ինչի՞ չի դարդում։ Շեֆ ջան, ես անա եմ, կներես։ Արա դու դեբիլ չես, արա էդի չես անում, հորդ թայ մարդա, դավա հելար մի հատ աթոր բեր ինձ ստեղ ու դու դավա էդ կաշի։ Շեֆ ջան, քո արև սրա աչքերը սես չեր, ես թազա բան ա, ես անա եմ տենա մսխի չի թարթում։ Արա հել ասում եմ աթոր բեր մի հատ ընկերոջս էդ խոսալու բան ունեմ, դավա աթոր բեր։ Շեֆ ջան, հենց պետ լինեմ խավար արա։
Давай эту кашу, давай. Լավ չես անում, աղբեր ջան։ Սիրուն բան չես անում։ Աչքիցս ընկնում ես, Զավեն ջան։ Լավ, իզուր մի կոտորի քեզ, մեկա ոչ մի բան չի ստացվի։ Ես քեզ թուղթ ու գրիչ տվող չեմ, հնենց որ հանգիստ պարկի ու լսի ինձ։ Գերիտ ես դարձրելոն Աստված։ Դու իզուր ես ինչ-որ մարդկանց խաբար անելու փորձեր անում։ Հավատա ես, ամբողջ աշխարհում միակ մարդը, որ կարող է քեզ օգնել, դա ես եմ։ Յուրիկը քեզ չի օգնի։ Այդ յուրիկն էր, որ Անժելի աղջկատ գլուխը կերավ, թոռանտել գցեց մանկատուն։ Իսկ ես թոռանը պահում եմ այսօր։ Ասեմ իմանաս, թոռանդ կյանքն էլ եմ ես փրկել։ Ա, հասկացա, հասկացա, պանոյին ես ուզում, թորանդ ես ուզում տեսնել, ես կեզ խոստանում եմ, որ անպայմար մի գեղեցիկոր թորանդ կբերեմ եստեղ ու դու իրան կտեսնես, բայց մի պայմանով, կեզ պտի խելոք պահես, կեզ պտի կարգին պահես ու կեզ պտի ազնիվ պահես, այ մենակ այդ դեպքում ես խոստանում եմ, որ թորանդ կբերեմ։ Զավեն, այդ ցավը տանեմ մեկ-մեկ թարթի, որ իմանամ ողջ ես։ Բարի, որև Էմիլի, ինձ էլ թված դիտավորյալ չես իջնում, գիտեիր, որ ես տղամ։ Սխալվում ես, լավա հանցնում հաղիությունըդ, շատ լավ։ Արի բալես, նստի։ Չէ, մամ, մաման էր զանգել, ուզում էինք հանդիպենք, կարող եմ, չէ։ Դե, եթե խոստացել ես, ապա կարող ես գնալ, բայց Էմիլի ջան, շատ եմ խնդրում, զգուշ կլինես։ Լավ, հանգիստ է։ Արի բալես, արի տատիկի մոտ, արի հարևս։ Ջան, եմ կան ինձ ատումա։ Չէ, լիլի, նման բան չկա։ Կաչոց ռանա, մենքը ժամանակին ուներ դրա պատճառները։ Չեմ թաքցին, ես Սպարտակով տարված էի, բայց ազատվել եմ այդ մոլուցքից։ Խնդրում եմ էլ իրան ասեք, որ ես ես տուն բուջուրի համար եմ գալիս մենակ, որպես իմ ընկերուհու որդի, ինքը խանդելու առիթ չունի։ Ջան, ջան, լիլի, սա քո ընկերուհու տունն է, երբ ցանկանաս կարող ես գալ։ Հա, անհանգիստ է բալես, ջան, ի՞նչ, կերակրեմ, հա քեզ։ Մի երևի օգում խորքում, ուրդի ծաղում ես չէ, բրս, ասում ես, ես ինչը հալը Սպարտակ, բա մեծ-մեծ փրթում էիր, չէ, արդ դու անուղելի անուղել ես, բայց ասեմ ընենց է, որ ես չեմ փոխվե, պապաճան, ես էլի նույն Սպարտակն եմ ու ոչ է խեղճացել եմ։ Հա, դու էլի նույն ապուշն ես մնացել։ Քո համար գուցե ապուշը, բայց այդ ապուշը, պապաճան, այդ ջեպկիրի բոմսանիկին ընենց օրը գցեց, որ բամբակով ջուր էին կարծցնում բերանը, բայց դու մեր ջեպկիրի ախից է չկարացար գաս, սորը ջեպկիրի հերներ անիցոտ։ Ես քո համար եմ մտածում, այդ դեպի, ես տղա չեմ մեծացրել, որ քեզ ստեղ տեսնեմ։ Դու ինչ ա եղել, որ կյանքը ուրախ ապրոստը ձրի, ես այդ տղեն չեմ, որ նեղվեմ։ Դու ես եմ նեղում, ախմախ։ Ես չեմ ուզում քեզ ստեղ տեսնեմ, ուզում եմ քեզ տեսնեմ ուրախ երջանիկ, իմ կողքին։ Դու ես մեղավոր, դու որ է բոմջերին, դու լսի թկած էդ բոմջերի վրա, թկած էդ ջեպկիրի վրա,
Ես նրանց հարցերը կլուծեմ այն ժամանակ, երբ քեզ տեսնեմ ուրախ, երջանիկ, բախտավոր։ Դու չպետի ապրես այն կյանքը, որը որ ես եմ ապրել, իմ չստացված կյանքով ես չեմ ուզում դու ապրես։ Անենց ես ասում, պապա ջան, ոնց որ ես երազել եմ ես կյանքի մասին։ Դու լսի այ, դու այան ուղեղ, իմ իմ թորս առանց ծնող ա մեծանում, մյուսին էլ չեմ ուզում արժանան այդ բախտին։ Ես քեզ ամուսնացնել եմ, քո երեխու մոր հետ, հա, ճիշտ ա, ես աչքով աչք չունեմ ջեպքի աղջկանին տանը տեսնելու, բայց անում քեզ, ես հետ քայլին կգնամ, կանեմ, ու մինչև նոր տարի ես հետ ամեն ինչ կանեմ։ Էմիլի շատ լավ աղջիկա, բան չունեմ ասելու, հոյակապ աղջիկա, ու ամենակարևորը մինչև ակազների ծայրը քեզ սիրահարվածով, քեզ նվիրվածով, քեզ սիրում ա, ու ես հետ ամեն ինչ կանեմ, ոչ մեկին չի կանգնացնի ես անգամ, ոչ մի բան չի կանգնացնի։ Շատ սիրուն ես ասում, պապա ջան, շատ լավ ա, այս սյոտըք ես ամեն ինչը շատ լավ ա էլի ճիշտ լինելու համար։ Լսի, հլ միատ ինձ նա այդ տղա ջան, իմ ամեն մի խոսքը ճշմարտությունը, ուզում ես երդվեմ, կոպես Սպարտակ բալանի պես երդվեմ, հորը սարև։ Տղաջան, ես ինչքան էլ եմ ոստանեմ, ես քեզ ուզում եմ երջանիկ տեսնել, ես քեզ ուզում եմ իմ կողքին տեսնել, ասկան։ Ես եք էյանի, եկել ես լացնեց։ Սպարտակներ ունես ինձ։ Սպարտակ, եթե ինչ չներես, ես ես էստեղից մեկը հանելու եմ, ու ամուսնացնելու եմ, ու այդ ժամանակ ես արդեն ես ինձ կներեմ։ Որ ես արեմ ես ակով ես նայեք ասել ես ով ես արեմ, էր ոստիկան տղեն հանցագործեք են գաղութում իրանց արձերը լուծում են, ոտոն հեսկական կիրոգնի, ես չի մենեն դարաջարը,